պարոն Ստեփանյան, այսօր կառավարության շենքի դիմաց եք, այս մի քիչ, մի քանի րոպե անց այստեղ են լինելու նաև երիտասարդները, որոնք պահանջում են կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանի հրաժարականը։ Մեզ հետաքրքիր է, դուք ինչ պահանջով և ինչ խոսքով եք այստեղ այսօր։ Եթե անկեղծ ասեմ, ես ոչ բողոքելու, երբեք կյանքիս մեջ չեմ բողոքել, աբիժնիկ չեմ եղել, որտեղ արդեն այդ բառապաշարով պիտի խոսեմ, ոչ էլ ինչ-որ տենց ցույցի մեծ սիրահար եմ, ես ուղղակի անցնում էի փողոցով, ծանոթներ տեսա, գիտեք ինչ ունե հարցը, այս ամենը ինձ զարմացնում է, չեմ ասում վշտացնելու համար, որտեղ նույն բանը կստացի, բայց այս ամենը ինձ զարմացնում է, փոխարենը, նույն հայերենը, այնքան ուժեղացնենք, որ մատաղ սերունդը իրոք մայրելի լեզուն իմանա, իրոք ճանաչի իր արմատները վերջապես, խոսում են կրճատելու, դարձնելու ժամերը ավելի սակավաթիվ և այլն և այլ, դա ինձ համար անհասկանալի է, հասկանք այն ինչ որ այսօր մենք լսում ենք հեռուստատեսությունից, անշուշտ ոչ բոլոր ալիքներից, բայց կան ալիքներ, որոնք խոսում են ինձ անհասկանալի լեզվով, անշուշտ հասկանում են, բայց մատաղ սերունդը դա սովորում է, դա մտնում է ուղեղների մեջ, մենք դառնում ենք անգրագետ, այդ դա է ամենավտանգավորը, հասկանում եք, իսկ ինչ վերաբերում է մեկի հրաժարականը, ինչից ես թվում է, եթե Արայիկ Հարությունյանը գնա, նրա տեղը հանգարց գալու է մի հանճարեղ նախարար, ոնց կարելի է 4 տարբեր ոլորտները վստահել մի մարդու, չգիտեմ, Հուլիոս Կեսար պիտի լինի, ով պիտի լինի, որ կարողանա այդ ամենը իմանա նյութին տիրապետի և պատշաճ մակարդակի վրա բոլորը։ Խնդիրը այսինքն համակարգային է, ոնց հասկացան։ Խնդիրը նրա նա է, ըստ իս, որ ցավոք սրտի շատ-շատ քայլեր, ամենամեծ խոսքը կարելի ասել անտեղյակ մարդկանց քայլերին, որոնք ուղղակի ոչ ոլորտը գիտեն, եկավ Լիլիթ Մակունցը, ես իմ մասին եմ խոսում, հետո փոխարինվեց Նազենի Ղարիբյանով, փոխվեց, անշուշտ փոխվեց, բայց դեպի վատը, հիմա եկավ Արաղ Խզմալյանը, հիմա չգիտեմ ինչով անա զբաղվելու, այդ հին սխալներն ա շտկելու, նորն է առաջարկելու, տա աստված լավը լի, ես ոչ մեկի տեղի վրա աչք չունեմ, ոչ մի պաշտոն չունեմ, որ վախենամ կորցնել, ու ոչ էլ ինչ-որ բաների հետևից եմ ընկած, պարզապես լռելն էլ չի ստացվում, խոսելն էլ կներեք դառնում է անիմաստ, ասողին լսող է պետք։ Պարոն Ստեփանյան, մեզ հետաքրքիր էր, դուք հրապարակում տեղի ունեցած այսպես կոչված բեմադրությունը նայել եք։ Գիտեք, ես մի քիչ հարգում եմ ինձ էլ, իմ ժամանակն էլ, ինչ որ նայել եմ ինտերնետում, ոչինչ չեմ հասկացել, կարող եմ վստահ ասել, ֆուտուրիզմից այս ամենը շատ հեռու է, այդ պերֆորմանս ասելով, անծանոթ խոսքեր օգտագործելով, չեմ կարծում, որ դա ինչ-որ արժանի մի բան ստացվի, որովհետև այն ինչ-որ գոնը մենք տեսանք, դա առնվազն անհասկանալի էր, բայց դրա վրա գումար ծախսվեց, խնդրեմ, ահավասիկ ձեզ շատ հստակ երևույթ, որը չի բացատրվում, քանի որ անհասկանալի է, ես խոսում եմ իհարկե իմ անունից։ Աստորեն գործ ունենք հայտնի ասացվածքի հետ, հա, միջև չգա ետինը, չի իշվի առաջինը։ Աստված եմ, գիտեք, ես համինայն դեպս երբեք կյանքս մեջ հորրտես չեմ եղել, միշտ փորձել եմ լավատեսորեն մոտենալ, առայժմ սպասողական վիճակ է և ցավոք սրտի ոչ լավ բան չի սպասում, առայժմ։